Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյանտապանն է եւ մեր հյուրն է այսօր սոցիոլոգ Կարեն Սարգսյանը, ում հետ, ինչպես միշտ, մենք ամփոփում ենք անցնող շաբաթը, բայց սպան Սարգսյան։ Երեք Ուկրաինայի դեսպանատան կազմակերպած մեծ միջոցառմանը, դուք մասնակցել եք այնտեղ, ես որքան գիտեմ, Հայաստանում հավատարմագրված գրեթե ամբողջ դիվանագիտական ներկայացուցիչների, դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներն էին, անգամ Չինաստանի ներկայացուցիչը կար։ Ես հիմա մենք ցուցադրում ենք նկարը եւ մի փոքրիկ հատված կարդամ ձեր Facebook-յան գրառումից, իրոք մեծ պատիվ էր գրում եք դուք Ուկրաինայի վրա, հարցակման օրը հանդիպել Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Քվինին, ով ուկրաինական պատերազմի սկզբից Կիևում Միացյալ Նահանգների ժամանակավոր հավատարմատարն էր։ Ասում են, շարունակում եք դուք, վոլֆրամիա կամք ունի եւ չվածխեցողների ու պայքարողների կողքին կանգնելու կամք։ Աչիցով է։ Աչից Ուկրաինայի մեր դեսպանատան աշխատակիցներից է, Հայաստանում Ուկրաինայի դեսպանատան Սերգեյ Կուլիկ, որը շատ երկար տարիներ Հայաստանում է եւ այս տարիների ընթացքում շատ մեծ գործ արել, որպեսզի մեր այսպես ասած դիվանագիտության անհասկանալի վերաբերմունքը ուկրաինական արցին այս 1 տարվա ընթացքում ուկրաինական պատերազմին ճիշտ ներկայացնի մարտով, Ուկրաինայի դեսպանատունը մեծ հաշվով Հայաստանում բավականին գրագետ էր ներկայացրել այս տարվա ընթացքում, սա շատ կարևոր է, ինչի համար եմ ասում, ինչ մեկ անցած տարի մոտարապես մեկ շաբաթ հետո ստեղից թե մեկը մոտ մեկ ամիս հետո այդ ինքնաթիռների հարցը, կործանիչները, որ մենք տրամադրել էինք ճակատավոր Ռուսաստանին, այն որ Հայաստանը չի հանդիսանում Ռուսաստանի դաշնակից այս պատերազմում, բան սա հատուկ եմ ուզում նշեմ, որովհետև բազմաթիվ ռուսուլմանական ագենտներ ամեն ինչ անում են, որպեսզի սեպ խրեն հայ-ուկրաինական հարաբերությունների մեջ, եւ սա ահռելի նշանակություն ունի, որովհետև Ուկրաինան հանդիսանում է այսօր եվրոպական դիվանագիտության կենտրոններից մեկը, եւ Ուկրաինայի կարծիքը անթուք մինչև Ուկրաինայի վերնախավի, ոչ միայն ժողովրդի, վերնախավի կարծիքը շատ կարևոր է եվրոպական երկրների համար այս կամ այն քայլի գնալու կամ չգնալու, եւ սրանում շատ մեծ է ճիշտ կարծիքը ձևավորել, ճիշտ հասցնել, թե բանը հանրության հետ իհարկե ինչ որ sense լրագրողական աշխատանքներ կան, բայց դիվանագիտության շնորհիվ մենք կարողացել ենք ուկրաինացի դիվանագետների, ովքեր Հայաստանի հանդեպ ունեն շատ լավ վերաբերմունք, կարողացել ենք այդ հարցը փակենք։ Ինչ վերաբերում է դեսպան Քվինին, գրառումս ինչ ենթատեքստ ուներ, Թրեյսի, դեսպան Թրեյսի շնորհիվ մենք Սյունիքը պահեցինք, իսկ դեսպան Քվինը մի փոքր ավելի կոշտ դիրքորոշում ունի Ռուսաստանի հանդեպ, ինչպես եւ ցանկացած մարտով արդյունքների տակ հայտնվում է, որ չպետք է հայտնվի, եւ մեծ հույսեր եմ կապում, որ մենք ամեն ինչ անելու ենք արևմտյան մեծ ուժերով, հա, այդ եվրատլանտյան ինտեգրման պլատֆորմայի շնորհիվ, բայց հույսով եմ կառավարությունն էլ այդ քայլեր կձեռնարկի, որպեսզի մենք ոչ թե սրան հետո կանրադառնանք, բայց հիմա ասեմ, ոստիկանության տենդերները, որոնք որ ուղղորդված տանում են դեպի Ռուսաստան, այսինքն վերցնել ԱՄՆ-ից գումար եւ այդ գումարները ծախսել Ռուսաստանի վրա, այս քայլերը դադարեն, որովհետեւ դեսպան Քվինը մի փոքր ավելի կոշտ դիրքորոշում ունի եւ մեծ հավանականությամբ սրանք այսպես հեշտ չեն բացնի։ Դեսպան Քվինի նշանակումը Հայաստանում հենց առաջի անգամ, երբ եկավ տեղեկությունը, ես շատ մեծ ոգևորությամբ այդ լուր տարածեցի եւ շատ ուրախ էի, որովհետեւ իր շնորհիվ մենք հույս ունենք, որ շատ արագ, շատ կարճ ժամկետում ի վերջո Ռուսաստանը կուղարկենք ռուսական նավի հետևից Հայաստան։ Ենթատեքստային էր, հա, երևի կարելի է ասել։ Ես գրեթե post չեմ գնում Facebook-ում, որը ենթատեքստ չունի։ Բարի, վերադառնանք ձեր այն ֆրազին, որ Հայաստանի իշխանությունների անհասկանալի պահվածքը,
ես ասացի, որ գրեթե ամբողջ դիվանագիտական կորպուսը այնտեղ էր Հայաստան, հա, չէ, կներեք, հա, ասեմ ինչի մասներ խոսքը, ուրեմն չկային հապկի երկրները, այդ թվում Հայաստան, ոչ երկե, երկե ոչ, հրավեր ուղարկվել էր մապ չրեք, հրավերը ուղարկվել էր, հրավերը ներկային Հայաստանից, ներկային, ասենք, մարդիկ, ում բոլորը ճանաչում են, ասենք, չգիտեմ, Մերաբյան, Ռուբենը, բան, փորձագետներ, Տիգրան Խզմալյան, բան, հա, ասենք, շուտ, Ստեփանը Գրիգորյան, Ստեփանը Գրիգորյան, այսինքն, հասարակական, այն մարդիկ, ովքեր մեկ տարվա ընթացքում աներկբա ցուցադրել են Ուկրաինային աջակցություն. Լավ ասացիք, հապկ երկր, հապկի հապկը չկար էլ է, հապկը չեր էլ է, հա, Չինաստանի գալը շատ հետաքրքիր է, Չինաստանի չէին սպասում, հրավերը ուղարկել էին, ոչ չէին սպասում վերսերին, ինձ որ խոսացի, սա մի փոքր զարմացած էին, բայց երևի դա կապված էր չինական խաղաղության նոր պլանի հետ, որ իրենք, հա, իրենք ուզում էին ցուցտային բալանսավորում, հա, հա, այտենց. Բարի, գանք մեր խնդիրներին, այս շաբաթվա դեմ են գիտենք Հաղագայդատարանը, բացի նրանից հարցս այսպես է, ինչ իվերջո արձանագրեց Հաղագայդատարանը իր որոշման մեջ, բացի նրանից, որ Ալիևը ինչպես փակել է, այնպես է պետք է բացի Լաչինի միջանցքը, նա ինչ-որ շատ կարևոր արձանագրում էլ եղավ, ճիշտ է? Դե սա նախ ընթացիկ, այսինքն բանը, սա միջանկյալ որոշում է, այսինքն դեռ մի հիմնական որոշումը կլինի, ես ուղղակի հիշեցնեմ, որ Կոսովոն մոտավորապես նույն գործընթացով անցավ, հա, և շատ հետաքրքիր է, որ Մյունխենում Կոսովոյի արտգործնախարարի հետ Արադ Միրզոյանի հանդիպումը Հայաստանում գրեթե արձագանք չստացավ, մարդիկ չէին հասկանում, բայց Ալիևը դա անցկալել է որպես ապտակ, ինչպես նաև բունկերային Արնետը. Ի դեպ ինձ Բերլինից խնդրեցին փոխանցել, որ Բերլինում ամեն ինչ պատրաստ են անել, որպեսի բունկերը ընգնի Արնետի վրա, ես չգիտեմ դա ինչ նշանակում, բայց ինչ-որ երևի ես լեոպարդների գալու է տա կապված, ամեն դեպքում տենց ձևակերպում, հա, երեք առաջին լեոպարդները եկան Ուկրաինա, էլ ինձ թվում է սա ուղղակի սենց մեսիջների մի բան է, ինչ վերաբերվում է Մյունխենին կանրադառնանք, ՄԱԿ-ի որոշումը, գիտեք, ՄԱԿ-ի որոշումը երևի թե ինքը ընդամենը առաջի հայացքից որոշում է, որը կարելի է չկատարել, չնայած ինքը պարտադիր է, բայց այս որոշման հետևից բոլոր իրենց հարգող պետությունները, ովքեր դիվանագիտությունը և միջազգային ուղղությունները հարգում են, իրենք արդեն հնարավոր չունեն կոմպլիմենտար մոտոցում ցուստան և երկու կողմերին հավասար դիմեն, որովհետև կա որոշում, կա միջանկյալ որոշում, որը միջազգային օրենսդրությունով պարտավոր է, սա մեկ։ Երկրորդը ի վերջո այնտեղ հասկանում եք, եթե կա կետ A, հետևաբար պետք լինի կետ B, հա, ինչ որ սենց մի փոքր վարչապետը ասաց կառավարության նիստին, որ ասենք, եթե ստեղից մինչև այնտեղ պետք է մարդիկ հանգիստ գնան կան, հետևաբար հարցը առաջանում այդ անդեղը որն է, հետևաբար այդ անդեղը դատարանի տեսանկյունից գոյություն ունի, և առաջին հայացքից ամենափոքր տենց բանը ինձ համար ամենակարևորն է, դեն հարցն է, որ ասենք, լավ, օքեյ, ուրեմն միջազգային հանրության համար Արցախ կա, հիմա ինչպես Արցախը կօգտագործի, որտեղ մենք գիտենք, որ Արցախի ղեկավարությունը հիմնականում պուճ ու ժամանակ գնացել է դիվանագիտությունը տապալելու դասընթացների, այդպես իրանք բան են, չէ, ոնց անենք, որ տապալվենք, կոնկուրսի հաղթողը չեն, ամենավերջի տեղն են գրավում, որտեվ այդ կոնկուրսն են տապալում են, իրանք այսենց պերսոնաժներ են, անհասկանալի, բայց ամեն դեպքում աշխարհը եւս մեկ անգամ, ինձ թվում է արդեն մի փոքր խեղկատակության վերացված, ինձ թվում է իրանք արդեն բան են, էլի տենց ծիծաղում են կամ ինչ-որ դրույքներ են դնում, իսկ որ սենց ասենք, իմ մոտ տպավորությունը, որ եթե Ֆրանսիան ճանաչի անկախությունը Արցախի, սրանք էլի կգնան Ռուսաստանի ծոցը, մի անգամ արել են, չէ, իմ ասենք, չգիտեմ, Մեծ Բրիտանիան կարա ճանաչի Արցախի անկախությունը, և սրանք էլի բան անեն, ասեն, չէ, բա Պուտինը, որ չի ճանաչի, որ մենք անկախ չենք,
Մենք վերադառնանք դրան Ռուբեն Վարդանյանի ուրեմն պաշտոնան կանելու թեմայով, թեվային կտրվածքով վերադառնանք դեռ հլը մի հատ այդ Հաագայի դատարանի թեմային, դուք ասացիք, այո, նշվեց, որ Արցախ կա, առավել եւս նշվեց, որ Արցախ կա, նրանք չասեցին, գիտես ինչ, Արցախ, դու Ադրբեջանի կազմում ես, բացարաքո ընդդեղից գնա Բաքու, չգիտեմ ուր գնա, նրանք ասացին, որ Արցախ կա, որի միակ ճանապարհը Լաչինի միջանցքով դեպի Հայաստան է, դա շատ հետաքրքիր արձանագրում է իսկապես, դե որտով ամբողջական փաստաթղթերն ու տվել են, ասենք որ 6000 էջ, որտեղ էթնիկ զտումներ, բան ոչ մեկի համար իրականում գաղտնիք չի, որ Ադրբեջանը տոտալիտար պետություն է, եւ Ադրբեջանի հայտարարությունը առայն, որ ինքը Արցախի բնակչությանը պատրաստում է նույն իրավունքները եւ բաները դրամադրել ինչ իր բնակչությանը, բավականին ծիծաղալի է, որովհետեւ Ադրբեջանի բնակչությունը իրականում ոչ մի իրավունք չունի եւ դա կապ չունի այս պատերազմին, ինքը որպես ինչպես եւ բունկերային առնետը փակել է այդ բան երկիր բենզոլացակայան եւ եւս մեկ անգամ նշենք, որ այդ ՄԱԿ-ի որոշման մեջ, միջազգային դատարանի որոշման մեջ կար, որ շրջափակումը հակասում է միջազգային իրավունքին, այսինքն ֆիքսում է, որ Ադրբեջանը խախտել է միջազգային իրավունքը, դա բոլորին պարզ է, ես հա իրավունքը ճիշտ է, բայց ես մի բան եմ ուզում ասեմ, տեսեք, ես մի փոքր այլ կերպում նայեմ, հա, որովհետև այն իմացությունները, որը որ ժամանակին մենք փորձում էինք նաև Հայաստանին, մենք ասենք արդեն դասավանդման ընթացքում փորձում էինք տալ, իշխանությունները նախորդ, ինչպես նաև ներկա, հաջողությամբ տապալեցին, դա ասենք conflict resolution-ի նորմալ գործընթաց է, ես միշտ այդ պաթետիկ բաներին վերաբերվում եմ ուտիլիտար, Արցախը ունի իրավունք, դա չի քննարկվում, բայց ես դրա վրա չէի կենտրոնանա, որտեվ դա ինֆանտիլություն ապելու, հիմա օրինակ ինչ են անում, հեսա ճանաչեց, վայ Ադրբեջանը էլ չբացեց, բարթույթները Ադրբեջան, պետք է բարթույթ լինի, ասենք մեզ չեն ճանաչում, բայց դա հետաքրքիր չի, այլևս չեն ճանաչում, դա հետաքրքիր չի, հասկանում եք, հասարակական կարծիքը, որը սևեռված է այդ Արցախի հարցի վրա, ինքը հիվանդ է, ինքը լուծման վրա չի, ինքը ոչ թե լուծում է մանգալի, այլ զբաղվում է բան, ողբով, պրոֆեսիոնալ ողբանող են դրանք, իսկ պրոֆեսիոնալ ողբանողը ժամանակ չի ունենում, նույնիսկ լվացվելու, իրանք հետո դառնում փնտի, որովհետև սաղոր մենակ լացում են, ուռած աչքերով հետո նստում են, լացած, ուռած, բան, վայ, ես էլ չարեց, ես էլ չարեցին, ես էլ չարեցին, որովհետև ոչ մեկ ոչ մեն չի անելու, այս ամեն ինչ ինչ որ արվում է, պետք է ճիշտ հասկանալ, ստեղ ոչ թե Արցախի իրավունքի մասին է խոսքը, ստեղ նրա մասին է, որ արևմտյան հանրություն է, այսինքն նորմալ ժողովրդական ժողովրդավար աշխարհը վերահաստատում է այս անգամ բանին, Ափշերոնյան այդ երիտասարդին, որ տղա ջան, մենք ունենք արժեքներ, կանոններ եւ նորմեր, որոնք դու խախտել ես, Արցախը ածանցյալ է, կապ չունի Արցախը այնտեղ, կապ չունի Արցախը 120 000 հոգի է, թե մի հոգի, այդ մարդկանց համար էական է, որ իրանք ունեն նորմ արժեք մոտեցում, որը խախտել է, այս անգամ բունկերային առնետը չի, Ափշերոնյան ասենք այդ երիտասարդն է, ինչ կապ ունի, ինձ համար միևնույն է ով է խախտողը, բայց ստեղ խախտողն է էական, ոչ թե Արցախը, սա պետք է հասկանան մերոնք, մեր հասարակությունը պետք է հասկանա, ոչ թե վայ Արցախը ինչ լավն է դրա համար արվում, իրանք վերցնում են մոդուլով, ասում են կա ինչ որ մարդկանց խումբ, ովքեր այլ կրոն ունեն, այլ արժեքներ ունեն, այլ ձև ունեն, ապրում, չգիտեմ, սենց են ուզում ապրեն, ու այս մարդկանց իրավունքները խախտվում է, մերոնք պատշմուտ հետ վերածում են նրան, որ բա տեսեք Արցախը մենք հնավուրց բան, ուշքի եկեք ժողովուրդ, եթե իրանք Արցախի Արցախը որպես արժեք դիտարկեին, կամ բաբշո ինչ որ մեկին դա հետաքրքիր էր, անցած տարի փետրվարի 25-ի Արայիկ Հարությունյանի հայտարարությունը առայն, որ ինքը ողջունում է ագրեսիան Ուկրաինայի դեմ, բավարար էր, որպեսզի բոլորը թքած ունենային Արցախի վրա, հասկանում եք, ես հիմա դիմում եմ այն մարդկանց, ովքեր Facebook-ում ողբ են անում հիմնական ռուսալեզու, ստեղ պետքա շեշտադրումները ճիշտ լինեն,
վերադառնանք միջազգային իրավունքին հակասող այդ ձևակերպմանը եւ տեսնենք։ Իսկ իհարկե այս հարցը պետք է իրավաբաններին ուղեմ, բայց փորձենք քննարկել այս հարցը ձեզ հետ եւս։ Արդյոք նախատեսվում է փոխհատուցում, չէ՞, որ եթե իրավունք է խախտվել, եթե ինչ-որ խախտում է տեղի ունեցել, փոխհատուցում պետք է լինի Արցախահայությանը զրկել են Ա, Բ, Ց, Դ, Ս։ Ոչ, փոխհատուցում չի լինում, սա միջանկյալ է։ Վերջնական որոշումը կլինի, կորոշվի ինչ կլինի։ Քննարկելու բան էլ չեմ տեսնում այստեղ։ Հարցը կա, քննարկվում է այս հարցը հանրությանը։ Հետո ինչ, հայ հասարակության ինֆանտիլության դրսևորումը չի լինելու այդպես բան։ Նույնիսկ եթե փոխհատուցում լինի, այդ փոխհատուցումը ձեզ չի հասնելու, ասենք ասեմ։ Ասենք եթե փոխհատուցում լինի, ես անձամբ ամեն ինչ անելու եմ, որեն այդ ժամանակ ի հայտ եկած արցախցիները, ովքեր Կրասնադարում դախլ են պահում, մի կոպեկ չստանան դրանից։ Եկանք Ռուբեն Վարդանյանի թեմային, երեկվա վերջին ինֆորմացիայից Ադրբեջանի Արցախի ներկայացուցիչները հանդիպել են Ռուսաստանի Դաշնության խաղապահների ներկայությամբ։ Պարզ է, որ Ռուբեն Վարդանյանի այսպես պաշտոնանկությունից հետո է կատարվել այս հանդիպումը, այստեղ ինչ-որ ենթատեքստային բաներ կան թե չկան։ Ռուբեն Վարդանյանի պաշտոնանկության ամբողջ էս պատմությունը ձեր մեկնաբանությամբ։ Դե ես ամենասկզբից ասել եմ, Ռուբեն Վարդանյանն այն մարդն է, ում 100 000 դոլարով կաշառել հնարավոր չի։ Իմ ամենամեծ վտանգը Արցախի ղեկավարության շատ էժան գնով կաշառվելն է։ Այսինքն Վարդանյան Ռուբենին պետք էր տալ 2-3 միլիարդ, որպեսզի ինքը ինչ-որ տենց լրիվ պրոադրբեջանական որոշում կայացնի ու ծածկադմփոցանի այդ որոշումը։ Արայք Հարությունյանին երևի թե այդպես հասկանում ենք, չէ՞, որ տարբեր բաներ են, քաշային կատեգորիաներ են, այդ հարց։ Ռուբեն Վարդանյանը, ասենք, օքեյ, դուրս եկավ, չեմ համարում, որ մեկը ավելի Մոսկվայի դրած է, քան մյուսը, այնտեղ այդպես խնդիր չկա, բոլորն է այսպես թե այնպես պրոռուսական դիրքորոշում ունեն։ Դավիթ Բաբայան ունենք։ Դա չէ, դե Դավիթ Բաբայան վիտո բան դրանց հանելը, դա բանը։ Հարցը հանելը չէ, հարցը այն է, որ Ալիևը կարծում է։ Ի՞նչ տարբերություն, ես տարբերություն չեմ տեսնում Դավիթ Բաբայանի կամ Արայք Հարությունյանի մեջ։ Ինձ համար, հասկանում եք, երբ դու ունես 120 000 բնակչություն, այսինքն ինքը այնքան փոքր Լիխտենշտեյնի կարգի ինչ-որ մի բան է, դու այնտեղ չունես այդ տիպի պատանումներ, հա, դու այնտեղ խոսել, որ մեկը տարիներով քո արտգործնախարարն է, բայց դու համաձայն չես իր արտահայտած կարծիքների հետ, շատ ավելի բան չի, դեմոկրատական այդ մեխանիզմները փոքր հասարակության մեջ այլ կերպ են աշխատում, այնտեղ կարելի է այսպես զրուցել մեկ անգամ, ասել ես համաձայն չեմ էլ մի արա, երկրորդ անգամ անես ցանկացած առիթով ասես դիմում գրի դուրս արի։ Այսինքն, եթե Արայք Հարությունյանը համաձայն չէր Դավիթ Եղբայրի Բաբայանի արտահայտությունների հետ, ինքը շատ հանգիստ կարող ասել էլ մի արա, բայց ինքը այնպես նույն բաներ ինքն էր անում, ի՞նչ տարբերություն, առաջորդ ինքն է ստորագրել այդ բանը, ողջունի խոսքը Ուկրաինայի վրա հարձակման։ Ինձ համար Ռուբեն Վարդանյանի դեմ արդեն հետո ասեց, որ ինքը մեկ ամնալու է Արցախում, խայ բռնեց բան, աստծո իր հետ։ Էլ եմ ասում, Արցախում ինչքան այտենց ուժային բաներ, նո ուժային լավ չասցի, հա, քաշային, կշռային կենտրոններ ստեղծվեն, այսինքն այդ հասարակությունը սկսի շնչել, իրենք մի հատ հասկանան պետականությունը ինչա բանը, ինչ այդքան լավ։ Լավ, ուրեմն Ռուբեն Վարդանյան վերցնում ենք Ռուբեն Վարդանյանի հրաժարական չիտա պաշտոնանկությունն է։ Ինձ ավելի շատ կներեք, անհանգստացնում Ռուբեն Վարդանյանի փորձը Հայաստանի քաղաքական դաշտ մտնել։ Դա ինձ համար անընդունելի է։ Դե ինքը կուսակցություն ունի բան։ Անընդունելի է ինձ համար։ Ենթադրում եք, որ տրամաբանական շարունակությունը դա է լինելու։ Դե ինքը արդեն եղել է Հայաստանում, Մանեթ Հանդիլյանն է, չէ՞, ղեկավարում իր հետ աֆիլացված կուսակցություն։ Ես օրինակ կտրականապես դեմ եմ, որպես Ռուբեն Վարդանյանի հետ աֆիլացված ցանկացած կուսակցություն կամ քաղաքական ուժ Հայաստանի քաղաքական դաշտում ծպտուն հանի ուղակի, ընդհանրապես գոյություն ունենա։ Այսինքն, ժողովուրդ, եթե դուք Ռուբեն Վարդանյանի հետ աֆիլացված եք, հիմա միջանցքը կբացվի, ձեզ բարի ճանապարհ, նստեք ձեր գազելները Ռուսաստանի արտադրետ, գնացեք Արցախ, Ռուբեն Վարդանյանին քոմակ եղեք,
Հայաստանում գործ չունենք։ Սա ուղղակի բան, հա, որովհետև կամ Վարդանյան Ռուբենը ապրում է Արցախը եւ Արցախը ինքնա Արցախը իր մեջ է, բան, ասենք ինչ որ բաներ, հա, եւ ինքը Արցախի անկախությանով զբաղվելու եւ ամեն ինչ անելու Արցախի համար, կամ եթե Հայաստանում իր հետ ինչ որ կապ ունեցող կուսակցություն կամ քաղաքական ուժ ընգնում է Մեյդան, Ռուբեն Վարդանյանը դառնում է Ռոբիկ Քոչարյան։ Տեղում։ Այսինքն, կեղծ, երկուսից մեկը կեղծ, երկուսից մեկը սուտ է։ Չեք կարա մի անկախ պետություն կառուցեք, մյուս անկախ պետության մեջ քաղաքական պայքարի մեջ լինել մտնելով։ Չի բացառվում, որ մենք ունենանք տարբեր շահեր։ Դուք օրինակ այնտեղ չեք կարողանում ասել ուր է գնում ռուսական ռազմական նավը, մենք դա պատրաստվում ենք ասել ամենտեղ, ամենուր, երեք Լիտվայի ներկայացուցիչը այդ նույն միջոցառմանը ամբողջ դիվանագիտական կորպուսի մեն, ինչպես եւ իրենց ներկայացուցիչը բանում ԵԱԽ-ում կանգնեց եւ ասեց ռուսկի վայրենի կարաբլ իդոտ նախույ պրոստա այսպես դիվանագիտական կորպուսի մոտ բոլորը ցապ տվեց եւ նույն բանը եղավ բանում, այսինքն սա նարատիվ է, առանց սրա հնարավոր չի կառուցել երկիր։ Մյուս կողմից մենք հասկանում ենք, որ Արցախը չի կարա այդ քայլին հիմա գնա, իրանք են տենց ասում, որ չեն կարա, այսինքն իրանք առիթ ունեն, հայտարարում են եւ չեն պատրաստվում անել։ Հիմա պահկվում են այդ առիթի հետեւը, թե իրոք հավատում են, թե իրոք սիրում են այդ մարդկանց, ում իրանք վրա 80,000 դոլարով մի կտոր հաց էին վաճառում, չգիտեմ։ Բայց այդա փաստ է, հիմա մարդիկը տենց են ապրում։ Եղբայր, հասկանում ենք, մենք ես ենք անելու, դուք դա չեք կարա անեք, հետևաբար դուք չեք կարա լինեք համ Հայաստանի, համ Արցախի քաղաքական դաշտում, ուղղակի բացառվում, ինչ որ միտեղ դուք սուտ եք, այնպես որ տղեք, եկեք քարները փեշներից թափեք, հերեք գնացեք այնտեղ։ Այնտեղը ո՞րն է։ Արցախ։ Մարդիկ, ովքեր պատրաստ չեն Ռուսաստանին ուղարկել ռազմական նավի հետևից, պետք է գնան Արցախ, որտեվ Արցախում նորմալ է, որ ռուսական նավը ոչ միտեղ չեն ուղարկում։ Մոտակա մինչև 25 տիվ այնպես երկար չէ, բայց մի 3 տարի հանգիստ կապրեք։ Բայց դուք նշեցիք, որ Հայաստանից ոչ ոք ներկա չէր երեկվա Ուկրաինայի դեսպանատան կազմակերպած միջոցառմանը։ Իսկ ով ասեց, որ ովքեր ներկա չէին կմնան 5 տարի հետո։ 5 տարին շատ մեծ ժամկետ եք ասում։ Դե հիմա գիտեք ոնց, ԵՄ-ի եւ ընդհանրապես եվրոպական մոտեցումը ինքը ֆունդամենտալ է։ Շատ երկար տևեց, մինչև Եվրամիությունը եւ Արևմուտքը դադարեցին հավասարակշռված հայտարարություններ անել Հայաստանի եւ Ադրբեջանին, չնայած հիմա արդեն WikiLeaks-ի եւ բանի տվյալները բացվել են եւ պարզ հայտնի է, որ թե Ֆրանսիայի եւ թե ԱՄՆ-ի ղեկավարությունը դեռևս 90-ականներին վստահ էին, որ Լևոնն ու Ռոբիկը խաղ են խաղում եւ երկուսն էլ Ռուսաստանի հովանու ներքո տապալում են բանակցային գործընթացը, որպեսզի հանգած խաղաղություն չլինի, այնպես որ թե Լևոնը, թե Ռոբը երկուսն էլ հանցագործ են եւ հայրենիքի դավաճան մեծ հաշվով ռուսամետ, եւ սա ցույց է տալի, որ ինչ շորել հակնեն Լևոն Տեր-Պետրոսյանի, ասենք, չգիտեմ, անկախություն, մը բան, թե Ռոբերտ Քոչարյանի, որ Պուտինը մեր ընկերն է, բան։ Միևնույն է, Փաշինյանը ինչ շոր է հակած։ Փաշինյանը շոր հակած չի։ Կարոլ գոլի։ Կարոլ գոլի։ Փաշինյանը հիմա փորձում է բան անել, բալանս գտնել իր կառավարության մեջ մեծ հաշվով դեպի կոռուպցիա գնացող ռուսամետների, օրինակ նույն MVD-ի այդ տենդերը, որին որ իրենք պատկերացնենք ոստիկանությունը, հենց որ դառան նախարարություն, չգիտես ինչի իրենց մոտ այդ բանը մեջների մուսռնու մենթա արտնացավ, Հայաստանից ԱՄՆ-ը Չիբուխչյանին հաթաթա են տալի, սովորացնում են ինքը ինչ պետք է անի, ոնց պետք է ասի, ոնց պետք է մտածի, կեղծ տվյալներ էջից վրա կա, կեղծ տվյալներ են տարածվում, այն չգիտեմ որ ասենք բանը մտամ Նորտնը կամ էսետը, այդ անտիվիրուսները Ռուսաստանում գրասենյակ ունեն, հեռախոսի համար ունեն, այսինքն տենդեր են հայտարարում մի ու պայմանների մեջ գրում են, որ դրանց կայքը պետք է լինի ռուսերեն, հենց այդպես, հետո ասում են արդեն մեկնաբանության մեջ
Ասում եմ, մենք չենք սահմանափակում, կարա ուրիշ լեզվով էլ լինի, բայց տենդերի թղթի մեջ գրածա, որ պետքա լինի ռուսերեն, պետքա ունենա Ռուսաստանում հեռախոսա համար։ Եղբայր, դու ոնց ես պատկերացնում միջազգային տենդեր ես հայտարում, սաղ այդին Ռուսաստանից գնացել, հա, դու ասում ես, որ ես ինձ եմ ուզում անեմ, որ Ռուսաստանում գրասենյակ լինի, այսինքն Կասպերսկիի վրա ուղղորդված գնում են անել, մինչև հիմա չեն հայտարարել ինչ արել։ Սա ուղղակի զգուշացում, որ այդ հակակոռուպցիոն պայքարը, որը ժամանակին վարվում էր, այդ ուղղակի բանա, մանկական հեքիաթա լինելու նրա դիմաց, թե ինչ ա սպասվում, Եվրամիությունը երեկ այս գիշեր քննարկել ա և ընդունել ա 10-րդ փաթեթը, 10-րդ փաթեթի մեջ կա կետ համաձայն, որի հիմա այս պահից սկսած, այս մեկ տարի նրանալուց հետո, ամբողջ արևմտքի հատուկ ծառայությունները և այդ բաները, հատուկ հանձնաժողովները, զբաղվելու են գորշ սխեմաների ոչնչացման, ոչնչացմամբ, և նրանց, ովքեր ներգրաված են այդ գորշ սխեմաների մեջ, պատժելով։ Մա նորից եմ ասում, պատժամիջոցները շրջանցելու թեմաներ։ Այո, հարգելի պարոն վարչապետ, ուրեմն դուք ունեք Մհեր Գրիգորյան, ունեիք և Վահան Կերոբյան, որոնք դրանով զբաղվում էին, հիմա ունեք ներքին գործերի նախարարության մեջ տենդեր հայտարարած ինչ-որ մեկը, ով Ամերիկայի Միացյալ Նահանգներում 17 թե 18 թվականից որպես ազգային անվտանգությանը վնաս պատճառով Կասպերսկին փորձում է բերի ձեզ մոտ հակավիրուս, և ամերիկյան գումարներով իրականացվող ոստիկանական բարեփոխումները վարիտա, այս էս են պատկերն ա, որի հետ դուք գործունեք։ Երեկ Հովսեփը Խուրշուդյան գրում ա Հայփոստի վերաբերալ բան, էլի մի հսկայական սենց լավաշ նյութ ա գրել, կարդացի գիշերը, կարդացի բան, լայն, այսինքն ընդեղ էլ ա նման մի բան, այսինքն էս կառավարությունը և անձամբ Նիկոլը այդպես էլ չհասկացան, որ եթե դու շպագատ ես նստում, փորձում ես գնաս մի մասը արևմուտք, մի մասը պահել և չնեղացնել ռուսամետներին, Մհերիկ Գրիգորյաններին, Գազպրոմը վիճ, Վահանիկ Քերոբյաններին, այդ սաղ Վանյաներին, եթե պահում ես, չես մաքրում, դու ստանում ես համակարգ, որը մեծ հաշվով վրացական է, այսինքն դու պահում ես կոռուպցիոն սխեմաներ, Ռուսաստանի հետ կապեր, մուսրներ, մենթեր, որոնք ոստիկան կյանքում չեն դառնա, ոչինչ չես անում, այսինքն դու ոչինչ չես անում, այն պահից սկսած մինչև դա կբացահայտեն ու մեծ բեյսբոլնի բիտայով կտան գլխիդ, շատ կարճ ժամանակ անցնելու, կարճ էլ չլինի, բայց գալու է, չէ, շատ կարճ անցնելու, որովհետև արևմուտքը Վրաստանի օրինակի վրա տեսավ, գալու է, դանդաղ անել է որ նա, հա, իրանք շատ արագ են քտներիցը տանելու, սա ուղղակի սենց մեսեջ, այս էլ բան արեցինք, զանգ Պուտին, զանգ Ուտերեշին, դրանք եկեք թեմային անդրադառնանք, հիմա տեսեք խնդիրը որ նա, ինձ թվում ա Պուտինին զանգը եղել ա Փաշինյանի զանգի մասին է, Փաշինյանը, հա, Փաշինյանը Պուտինին զանգել ա առային, որ ունենք դատարանի որոշումը և դու պտի հենց հիմա բացես, մեծ հավանականությամբ այդ դեգեներատը բունկերային ինչ-որ միեշություն ա դուրս տվել, դե ինքը զբաղված էր փետրվարի 24-ով, անհնար էր, որ ինքը ինչ-որ կերպ արձագանքի, հետևաբար հաջորդը Գուտիերեշն ա, որ ասենք հարգել ես, կամ ասենք ձեր հետ համելասել է, դե դիմում եմ Գուտիերեշը, կարդամ, Գուտիերեշը, նրանք խոսացել են ՄԱԿ-ի փաստահավաք առաքելության մասին Լեռնային Ղարաբաղ ուղարկելու և Լաչինի միջանցք, այսինքն ՄԱԿ-ի փաստահավաք առաքելության ուղղությամբ են աշխատում, իհարկե Ադրբեջանը չի բացառվում, այսինքն ենթադրվում է, որ դեմ է լինելու դրան, բայց եթե սա այս մակարդակով խոսվում է, չես կարա դեմ լինես, հիմա այդ մեկնաբանությունը, ՄԱԿ-ի հետ փաստահավաքին չես կարա դեմ լինել, չէ, կարաս, ուղղակի, եթե ՄԱԿ-ը որոշի, եթե ՄԱԿ-ը որոշեց, որ նման բան ա լինում, դու որքան էլ որ դեմ լինես, դու կամ ընգնես, ինչ անվանտակ պտի դեմ լինես, ինչ պտի ասես, չէ, պտի ընգնես, պտի ասես չեմ թողում, ՄԱԿ-ի դիտորդներին չեմ թողում, ՄԱԿ-ի փաստահավաք դիտորդական առաքելությունը թույլ չտալը, այդ մի տեսակ ոնց որ բան անես, թքես համոտանգության խորհրդի միջտակարանի երիտասարդ, հիմա պատկերացրեք, Եվրամիության դիտորդներն են Հայաստանում, հիմա էլ ՄԱԿ-ի ուրեմն առաքելությունը ենթադրվում է, դա փաստահավաք է, դա տենց չի, ասենք երեք հոգի են գալու են նայեն, որ
ասենք, չգիտեմ, մտնեն սննդատուն, տեսնեն, որ ըստ նորմատիվների պետք է 24 Ցելսիուս լինի, 21-ը, ինչի՞ է 21, գազը չկա, ֆիքսեցինք, դուրս եկանք, իրենք ոչինչ չեն անելու։ Դա պրեցեդենտ է Ռուսաստանի համար։ Ռուսաստանի ներկայությամբ, Ռուսաստանի նոր շանտեղ դնում որ։ Դե հիմա Ռուսաստանի ես դա եմ արձանագրում։ Ռուսաստանը ոչ մեկին չի հետաքրքրում։ Ռուսաստանը հետաքրքրում է, չգիտեմ, երևի բանին, Մայր Գրիգորյանին ու Վանյային։ Ուրիշ ոչ մեկին։ Հա, մեկ է բան, Լուկաշենկոյին։ Նույնիսկ Չինաստանը թքեց Ռուսաստանի վրա։ Մենք նախորդ անգամ, երբ որ զրուցում էինք ձեզ հետ, դեռ Մյունխենյան այդ հանդիպումը չէր տեղի ունեցել, Մյունխենին եկեք անդրադառնանք, ինչ հասկացանք Ալիևից, ինչ հասկացանք Փաշինյանից, այսպես կարճ հարցը տամ։ Այդ անցակետերի թեման, երևի թե Ալիևը այսպես իր ժողովուրդ Մյունխենի հանդիպումը եւ Մյունխենում ինչ որ խոսացվելա, դա մեծ հաշվով այդ իրանց որ Ղարիբաշվիլի հետ որ նստած էին, հա, դրա մասին է խոսքը։ Դա ուղղակի առաջին փորձն էր, որը բովանդակությունը տեղ կապ չուներ, ձևն էր։ Արևմուտքը ցույց տվեց, որ այս երեքին ես պատրաստվում սարքել տարածքի շրջանը, պատրաստվում սենց բանանել։ Ի պատասխան դրան միանգամից ինչ որ մեկը ինձ թվում է Իռաններ ով էր, հայտարարեց, թե որ մենք պատրաստ ենք 3+3 անենք, որովհետև բան հակակշիռը պետք է ստեղծել այդ բաների, բայց դե Թուրքիան դենդեղ ինչ 3+3 արդեն Թուրքիան խաղաց դուրս է 3-ը, ինչ են այ երեք էլի է երկրաշարժը։ Այսինքն այստեղ խնդիրը ամբողջությամբ կայանում է նրանում, որ մենք ունենք առաջափորձ, ընդ որում ոչ թե երկկողմ, այլ երրակողմ, այո, արևմուտքը ամբողջությամբ գալիս է այն մուտքին, որ ինքը տենց ոչ տարածաշրջանը բալանսավորում է, իրան անհրաժեշտ է, որպեսզի Հայաստան-Ադրբեջանի հարցը լուծվի սահմանների մասով, ինքը ամեն ինչ անում է, այդ մեր բանին իրականում մեր չէ, իրանց արժեքներին համապատասխան, ինքը ասում է, որ էթնիկ զտումները եւ պատրիցիդը, պատրիոտիզմը եւ մշակութային արժեքների ոչնչացումը բաների դա անթույլատրելի է, հետեւաբար Արցախի հարցը իրենք պահում են կոնկրետ, Վրաստանի հարցը իրենց համար դա Աբխազիան հարավային Օսյանա, որտեղից Ռուսաստանը պետք է դուրս գալ, ընդհանուր առմամբ վերադառնում են 91 թվականի սահմաններին, սա հիմնական նարատիվն է։ Դրանից հետո դե տեսեք, օրինակ, այստեղ ուրիշ բաներ կան, որոնք որ շատ մարդիկ ուշադրություն չեն դարձնում։ Միջազգային առևտրի կազմակերպության մեջ, օրինակ, դա բան է, ասենք, քննարկման թեմա է իհարկե, Արամն Սարգսյան այդ բաներով շատ խորացած, բայց ոնց որ ասում է, եթե Արցախը դիմի միջազգային առևտրի կազմակերպություն, ապա ինքը կանոն պետականություն չպահանջող է, ինքը առանձին բան է դառնում, մաքսային գոտի, առանձին մաքսային միավոր Արցախը, Արցախի Հանրապետությունը, օրինակ Տայվանն էլ է ատենց անկախ, ինքը առանձին մաքսային միավոր է, բայց միևնույն ժամանակ այդտեղ շատ կարևոր բան կա, Ադրբեջանն էլ միջազգային առևտրի կազմակերպության անդամ չի։ Ինչու անդամ չի, որովհետև ինքը խնդիր ունի, եթե ինքը դարավ WTO-ի անդամ, ինքը չի կարողանալու շրջապակումը շարունակել։ WTO-ի անդամները իրար չեն շրջապակում, հա, ցեն։ Օրինակ Թուրքիան ժամանակավոր միջոց է, գիտեք, այս Թուրքիան որ փակել է սահմանը, այդ ժամանակավոր է 93-ին Կարվաճարի գրավման դիմաց։ Այսինքն Հայաստանը դիտարկվել է, որ հայկական զորքերը մասնակցել են ագրեսիվ գործողությունների, չակերտավոր, իրանց կարծիքով ոչ թե այդ։ Ինչ որ է, նա ավտոմատ ուրեմն պետք է բացեր։ Դե Կարվաճարը վերցնելուց ավտոմատը, պարզ ավտոմատ չի բացել, բայց բացել է։ Դրա համար են, չէ, դրա համար են իրան, ասենք, այդ հայտնի բանը, որ ասում է Բայդենի 21 թվականի Հռոմի հանդիպման ժամանակ, բանը հենց այդ էր, որ դե յուրը ասել ես սրա դիմացա, դե յուրը հարցը լուծվել է, բաց։ Դուք ասում եք այդ Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, եկեք նայենք իսկ Ադրբեջանին սանձելու ինչ որ ձևեր ունի։ Իրականում դա բան է, ձևեր կա բերելացին ֆորմատը, Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, դա մերելացին ֆորմատ է, որտեղ կոնֆեդերացիայի մասին էլ էին ինչ որ խոսում, հիմարությունը։ Ադրբեջանը որպես այդպիսին ինքը դեռևս չի ձևավորվել որպես ինչ պետություն, պետականություն, ինքը ուղղակի խանություն է։ Նույն բանը ինձ ասում են թուրքական փորձագետներ Թուրքիայից, որ իրենց հիմնական դիպ սթեյթի տեսանկյունից եւ իրենց գիտական
վերնախավի տեսանկյունից Ադրբեջանը խանություն է։ Ադրբեջանը պետք է ապացուցի, որ եթե Ալիևները ու Փաշայևները չլինեն, չխառնվեն, ինքը կարա գոյություն ունենա։ Դեմոկրատական Չէ, դեմոկրատական դաժե ավտորիտար, նույնիսկ ավտորիտար։ Ադրբեջանը գոյություն չի ունենա, ինքը 2-3 կլանի սեփականություն է։ Ադրբեջանը չունի քաղաքասարակություն, այդ 100 բլոգերը, որոնք Շվեյցարիայում են, չեն կարողանալ ստեղծել։ Ադրբեջանը պատրվելու է, այսինքն թուրքական մոտեցումը հետևյալն է, այն դիփ սթեյթի ոչ թե Էրդողանի, որը նստած է գումարի վրա, հա, այնտեղից։ Ադրբեջանը ջարմայա, իրանց լեզվով ասած։ Ջարմա, որովհետև իրանք պետություն չեն, պետականություն չեն, ազգ չեն, ու անհասկանալի արժեքային համակարգ են, որովհետև իրենք հենց իրենց խոսքերով օգտագործում են ռուսերեն, դավանում են շիա, բայց ասում են, որ իրանք թուրք են։ Մյունխենի հետ կապված այնուամենայնիվ վերադառնանք Ալիևի այդ անցակետերի թեմային, անցակետ Զանգեզուրում, Լաչինում, արդյոք եթե հանկարծ նա ընդհանրապես ինչ է նշանակում անցակետ Լաչինում, Լաչինում եթե անցակետ դրեցիր, դա ավելին է, քան այսօրվա շրջափակումը, դա լրիվ շրջափակում է ադրբեջանական։ Ոնց որ Արմեն Գրիգորյանը ասաց, որ դրա մասին քննարկում էլ չկա, իմաստ չունի դրա մասին խոսել, այդ իր հերթական բառաչուցն է, ինքը փորձում է թանկ վաճառել, նայ թեման վերցրել, գնացել է Մյունխեն։ Ախր ես դες ասում եմ, այդ մարդը Մյունխեն գնացել, այդ մարդը թողել Մյունխեն չեր գնա։ Ինքը գնացել հասել է, չի հրավիրել են, բերել են, նստացրել են։ Նստեցրել են, որպեսզի ինքը փակ դռների հետևում։ Բլինկենի հովանու ներքո խոսա Ալիևը Փաշինյանի հետ։ Մնացած էական չի։ Տեսեք, մեզ մոտ այդ ինֆանտիլությունը որտեղից է գալիս։ Մեր մոտ Ալիևը ինչ բառաչում է, սաղ ԶԼՄ-ները վերցնում գցում մեդան, ժողովուրդ թարգ եք, հերիք է իրանց նարատիվները տանեք, ասում է ջահանդամը, թե չի ասում։ Պետ դեպարտամենտից հայտնում են, պետ դեպարտամենտն է հենց հայտնում, որ Շարլ Միշելը կազմակերպում է Ալիևի Փաշինյանի հանդիպում։ Ու Շարլ Միշելը չի կարողանում, Միացյալ Արևմուտքն է կազմակերպում։ Շարլ Միշելյանն էր դա։ Հա, դե որ Շարլ Միշելի հովանու ներքո ինքը հոստն է, այսպես ասած։ Եկեք քննարկենք, ինչ նախ մենք չգիտենք դեռ ժամկետ-մամկետ, Ռուսաստանն էլ ընդեղի ասում, իրեն ճղում է, պատրում է, ասում է, եկեք, ինչու մեզ մոտ չեք գալիս, էստի համեցեք։ Ալիև, Փաշինյան, հանդիպում, պետ դեպարտամենտի ազդարարած։ Նո։ Ինչ ենք սպասում։ Դե այդ հայտարարության հետ մեկտեղ ասացին, որ իրենք նկատում են դրական փոփոխություններ, որոնք որ շարունակվել են։ Ալիևին հիմա միջազգային դատարանով պանով արևմուտքը ցույց տվեց, որ դե ովշիմ տեղ չունես նահանջելու, հերվում արդեն, մենակ այդ հորիզոնը Ալիևի սենց նեղացելա, հիմա սենց մի հատ թունելա, թունելի վերջում ռուսական նավնա։ Այսինքն ինքը կամ այդ թունելը չի մտնում, կամ եթե մտավ այդ թունելը ու ոչինչ չարեց, չբացեց միջանցքը, այդ այսպես կոչված բնապահպաններ ինչը հանեց, շարունակեց այս շշմաներ դուրս տալ, եւ այլն, ինքը վերջում այդ իր աբոնեմենտից է օգտվել ու գնա ռուսական նավի հետևից։ Դուք համարում եք, որ Շելն է մտնում Հայաստան։ Ստեղ այդ բանը, երեկ գիտեմ, մեզ Բրիտանիայի դեսպանն էլ կար, խոսեցինք շատ այդպես բանով։ Տեսեք, երբ որ մարդկանց թվում է, որ BP-ն է կարևոր, բայց բրիտանական վերնախավի մեջ կարևորը Շելն, այդ Շելն է, որ պատկանում է բրիտանական և նիդերլանդական թագավորական ընտանիքների, այդ իրանց բան։ Այսինքն, երբ որ Շելը մտնում է Հայաստան, թեման փակվում։ So, այսինքն թեման արդեն փակվել է, արդեն իսկ թեման փակվել։ Միևնույն ժամանակ BP-ն ոնց որ թե Ադրբեջանից դուրս է գալ, չի հայտարարում, բայց դուրս է եկել, որտեղ Բաքու Ջեյհան էլ ոչ մեկին չի հետաքրքրում, որտեղ այնտեղ երկրաշարժն է, խոսել ենք սրա մասին, երկրաշարժներ, նավթամուղը փոփոխել, բան վերակառուցել, Ջեյհան նավահանգիստում խնդիրներ, բանով ալբանացիկ, ուշադիր, ալբանացիկ բռնում են ադրբեջանական տանկեր,
որը տանում է բան։ Իսկ գիտեք ինչ են ալբանացիք բռնում։ Որտեվ ալբանացիք իրականում ունենք իրանք եպիրի ժողովուրդ են։ Մեզ մոտ ռուսական նարատիվ կա։ Մենք Բալկանները ընկալում ենք սխալ, մենք իրավունք չունենք, սա էլ ահռելի մեծ պրոբլեմա մեր կրթական համակարգում, մենք Բալկանները ընկալում ենք Ռուսաստանի տեսանկյունից, այսինքն սերբերը լավն են, բայց իրականում սերբերը Բալկաններում, իրանց հետո սելջուկները իհարկե ճնշեցին, բայց սերբերը Բալկանների ժողովրդի համար սելջուկ են, հասկանում են, սերբերը եկվոր են, ոչնչացնող, ալբանացիք ուղղակի իսլամ դավանող բաներ են, եպիրի ժողովուրդն է, իրանք են հին են, Հոմերոսի ժամանակվանից այդտեղ ապրող մարդիկ են, ովքեր ուղղակի որոշել են այս կրոնը վերցնել, այդ բան չի էլի, եւ իրանք մեծ հաշվով շնորհակալ ժողովուրդ են, որովհետեւ ես մի քանի նույնիսկ ոչ շատ լավ հարաբերություններ այդ գիտական բանով ունեմ, իրանք ահավոր մեծ բան ունեն, հարգանք ունեն Հայաստանի նկատմամբ, բանի հետ կապված մեր կոնտինգենտը, որ ՆԱՏՕ-ի զորքերով կանգնած է Կոսովոյում, ես ձեզ հիշեցնեմ սրանց մի քանի տարի առաջ իրենք քարտեզներ էին տպում, որտեղ Արցախը Հայաստանի կազմում է, իրենք հայոց ցեղասպանության հետ կապված շատ նորմալ դիրքորոշում ունեն, նորմալ ալբանացի, չեմ ասում քաղաքական, քաղաքական իրենք ֆինանսապես կախված են Թուրքիայից շատ, հիմա Եվրամիությունը այդ հարցը լուծում է, բայց բանով, որպեսզի պատկերացնեք, Ադրբեջանին այդ ապտակը ապտակի հետևից տալիս են, ուղղակի որ դեռ որ ուշքի բերեն։ Ապտակը ասելով, պարզապես որպեսի հասկանալ են ինչի մասին էինք խոսում, Ռուսաստանի պատժամիջոցը շրջանցող նավթ, հա, դա նավթն է տանում, միջազգային դատարանի որոշումն է, բոլոր այդ բաները, որոնք որ գալիս են Եվրոյի կողմից, EU-ի կողմից գալիս են Հայաստան, գնում են, ասում են, այո, օկուպացված է տարածքները, այո, Լաչինի միջանցքը փակ է, այո, կա բաների գնդակահարություն, այսինքն այս ամեն ինչով ոնց որ սենց վատ ապտակներ, չափալախ չի էլի, սենց այն, որ ապտակում են, որ ուշքի գա, որ բան մի հատ խելքի արի, որովհետև ոչ մեկ տակ պատերազմ չի ուզում, սա պայմաններից մեկն է։ Լավ, այսպես ավարտելու համար, որքան հասկացվեց այսօրվա մեր զրույցից, դուք այնուամենայնիվ նշում եք, որ Ալիևը, եթե ոչ սանձում են նրան, բայց ինչ-որ զսպաս շապիկի նման մի բան կա Ալիևի վրա, ինչ-որ ճնշում գործադրվում է այս պահին, այո թե ոչ, և եթե այո, ապա ինչ խորհուրդ կտաք Արցախահայությանը, որպեսի Ալիևը հիմա շտապում է ինչ անել և ինչ պետք է… Առանց մեկնաբանությունների, ես նորից եմ ասում, ոչինչ չի փոխվել, ես նոյեմբերի 9-ից հետո և այդ Սպասիբա Ռասիից հետո Արցախահայությանը ոչինչ չունեմ ասելու, Արցախահայությունը պետք է ինքը իր համար, նստի որոշի ինքը ինչ ա ուզում, անկախ պետություն, հայ լինել, ռուս դառնալ, ադրբեջանցի դառնալ, դառնալ Ադրբեջանի կազմում։ Ռուբեն Վարդանյանին պաշտոնանք անելուց ինչ էր ուզում։ Չգիտեմ, ինձ համար տարբերություն, ես ձեզ բացատրեցի, ռացիոնալ մոտեցումը հետևյալն է, տեսենք դուք, Ռուբեն Վարդանյանին պետք է 4 միլիարդով առնեին, Արայք Հարությունյանով ասենք այդ 4 միլիարդից քիչ գումարով պետք է առնեն, եթե առնելու լինեն։ Ադրբեջանցիները։ Բով, ես, եղբայր, եթե հայ ես, կապ չունի, եթե դու պրո հայկական դիրքորոշում ունես Արցախում, կապ չունի քո ղեկավարովը, եթե դու առանձին խաղ ես տանում և ուզում ես Արցախը անկախացնես, ուրեմն ես հարգելով քո այդ ցանկությունը, իրավունքը, ասում եմ, օքեյ, մի հատ շողուլի եկեք, ինձ ասեք ով եք, նույն բանը աշխարհը ի դեպ մեզ ասում Ուկրաինայի հարցում, ասում տղեք, մի հատ շողուլի եկեք, բացատրեք ով եք, ռուսների հետ եք, ռուսների հետ չեք, եթե հետ չեք, ինչի եք ռուսներին տենդեր տալի, եթե ռուսների հետ եք, ասեք գցենք ձեզ պատժամիջոցների տակ, ինչ եք եկել ոտերներս ընկել, բա մեզ փրկեք։ Եվ եթե նույնպես Արցախի բնակչությանն եք ասում, եթե Ալիևն էր պահանջում, և եթե դա ճիշտ է, Ալիևի պահանջն են իրականացրել, արդյոք դա էր ճիշտ է։ Ես չգիտեմ, ախր ինձ քիչ է հետաքրքրում այդ հարցը, որովհետև այդ իրանց ներքին գործն է։ Ես դիտարկում եմ, տեսեք, կա երկու տարբերակ, կամ Արցախը կանգնում ասում է, ես Հայաստանի մարզ եմ, այդ դեպքում ես իմ ամբողջ ռեսուրսը
իմ կապերը, իմ ինտելեկտուալ ռեսուրսը, իմ հնարավորությունները դնում եմ, որպեսզի Հայաստանի Հանրապետության Արցախ մարզը կարգի հրավիրեմ, բերեմ նորմալ վիճակի, կամ եթե դուք ասում եք, որ անկախ եք, եղբայր, ես ազատական մարդ եմ, ես հարգում եմ մարդու կարծիքը, հարգում եմ իր ազատությունը, եթե դուք ասում եք, որ չէ, մենք Հայաստանի հետ կապ չունենք, մենք սենց ենք, եղբայր, ուրեմն ձևակերպեք, բան, մի հատ կարծիք, թղթի վրա գրած, ասեք, ինչ եք ուզում, մենք էլ իմանանք ձեզ ոնց վերաբերվել։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, շնորհակալություն նաև ձեզ, սիրելի հայրենակիցներ, որ այս գրեթե մեկ ժամը մեզ հետ էիք և լսում էիք սոցիոլոգ Կարեն Սարգսյանին, այսպիսին էր շաբաթը և Կարեն Սարգսյանի մեկնաբանությունները։ Զրուցի վարում էր Գարնե Առաքելյանը, բարին են ձեզ։